Հարցեր լազերային կորեկցիայի մասին։ Որ տարիքից կարելի անել լազերային կորեկցիա։ Ըստ ուղղության լազերային կորեկցիան կատարում է 18 տարեկան լրանալուց հետո, եթե չունենք պրոգրեսիա եւ այլ հակացուցումներ։ Աստիգմատիզմի դեպքում կարելի է անել լազերային կորեկցիա։ Այո, կարելի է եւ կատարվում է։ Եթե բուժառուն ունի երկու խնդիր՝ կարճատեսություն եւ աստիգմատիզմ, կարելի է մեկ վիրահատությամբ անել երկուսն էլ։ Այո, եթե կա աչքում եւ կարճատեսություն եւ աստիգմատիզմ, հնարավոր է շտկել երկուսն էլ մեկ վիրահատության ընթացքում։ Արդյոք հնարավոր է վիրահատել միայն մեկ աչքը։ Այո, իհարկե։ Որքան է տևում վիրահատությունը եւ արդյոք այն ցավոտ է։ Բացարձակապես անցավ է, կատարվում է տեղային անզգայացման պայմաններում, տևողությունը վիրահատության մի քանի վայրկյան է, ընդհանուր ընթացքը տևում է 10-ից 15 րոպե։ Անզգայացումը ինչպես է արվում, ներարկում է։ Ոչ, լազերային կորեկցիայի ժամանակ անզգայացումը կատարվում է աչքի կաթիլների միջոցով։ Վիրահատության արդյունքը մշտական է։ Այո, սովորաբար եւ լազերային կորեկցիան կատարվում է մեկ անգամ ամբողջ կյանքին համար։ Արդյոք գույները փոխվում են վիրահատությունից հետո։ Եթե մինչև այդ չեք փոխվում, դրանից հետո էլ չի փոխվի։ Ամրագրիր այցդ առանց զանգի դոկտոր Յանով։